esel vorbes verșnaban, pacrepit ameng, hașve amarne, carte amare, idrama, e martican noren, ciden. Cartit, cartel, care a pohanțec, este reții, et amarne, care mi-am cam izclanect, tibra. Care că idram tarber, cartiz carti, tagdali, tamu patognă. Ua să mă abelin, luboi terminal. Mote numes, anumesco, macur, haikakan. Să tagiun caile, carti hamalajum. Gândea că zerdaștume, care o e cara gimeci. Ես երևի դուրս գամ, որ ես տհաճությունը երկար չկաշի էլի, իրականիս տհաճա, և որ մարդը մի եթերից նույնիսկ նվազագույն հինգից $10,000 չի բռնում, դա արդեն ավորա, դա խոսքեր չկան, մի լայվից ես աստվածային գիգանտը, հինգից $10,000, եթե այդ լայֆից դու չի գալի, դաժան, շատ դաժան ահավոր տհաճությունը պատճառում, որ էլ չզում նույնիսկ հաջորդ լայֆի մասին մտածես. Չէ, եթե Ամերիկայից, Եվրոպայից եք, ստեղ կարող եք գրել մեկ բար, մեսենջեր բարը, ես կհասկանամ, մեսենջերով պետք է ես դաբրոտան, որ ըրնի շփում ստիկով կա, թե չէ չի ստացվի, դու կարակ մեսենջերով հայուանքներ գրեք կամ փողի, չեք ուղարկեք են նկախնա թվերը, ես դա չեմ տենալու. Ուտո ես պտի դաբրոտան, այդ որ գրեք SMS, ես դաբրոտան, դու կարող եք մտնել մոտակա բանկը, անել ձեր եվրապիսկի, փոխանցումը կամ դոլարիսկի, փոխանցումը և նկարած ձևը գիտեք հրիո կամ ինչ-որ համակարգով ու այդ թվերը, որ հոպլոն կարողանա ստանա եվրոյով, դոլարով. Դրամն էլ վատ չի, կարակ հիմա իդրամը պատրեք, հեշտ փոխանցում է իդրամը, ստեղ կա նաև իդրամի համարը, երկու քարտեր են, երկուսն էլ միջազգային գոլդ, զալատոյ քարտեր, ունենց, որ առագացրեք, փողի անում տվիկը լիրս ծծեն թրան արա, հար, յոթանասում, հարութանասում են, փողի անում տվիկը լիրս ծծենով պախան, իմանայի շուտ բանից փողի թեման կխոսայի,